հատվածն է Առաջի Թեսաղոնիկեցիներին 2-րդ գլուխ 1-ից 20 համարներ։ Պողոսի գործունեությունը Թեսաղոնիկեում։ Եղբայրներ, ինքներդ գիտեք, որ ձեզ մոտ մեր մուտքը զուր չեղաւ, այլ, ինչպես գիտեք, նախ չարչարվելով ու անարգուելով Փիլիպպեում, մեր Աստուծով համարձակվեցինք քարոզել ձեզ Աստծու աւետարանը, հակառակ մեծ դժուարութեանը, որովհետեւ մեր քարոզը ոչ մոլորութեան վրայ է հիմնուած, ոչ պղծութեան, ոչ էլ նենգութեան, այլ ինչպես մենք Աստծուց ընտրուեցինք, որ աւետարանը մեզ վստահուի, այնպես էլ քարոզում ենք ոչ թէ մարդկանց հաճելի լինելու, այլ Աստծուն, որ մեր սրտերը քննում է։ Երբեք շողոքորթ խօսքերով հանդէս չեկանք, ինչպես գիտեք, եւ ոչ էլ ագահութեան պատրուակով, Աստուած վկայ է։ Ոչ մարդկանցից փառք փնտռեցինք, ոչ ձեզանից, ոչ էլ ուրիշներից, թէեւ կարող էինք որպէս Քրիստոսի առաքեալներ ծանրութիւն դառնալ, բայց ձեր մէջ հեզահոգի եղանք։ Ինչպես ստնտուն է կերակրում իր երեխաներին, այնպես էլ մենք ձեզ վերաբերվեցինք։ Հաճեցինք ոչ միայն Աստծու աւետարանը ձեզ տալ, այլեւ մեր իսկ կեանքը, որովհետեւ մեր սիրելիները եղաք։ Եղբայրներ, յիշում էք մեր վաստակն ու ջանքը, երբ գիշեր ցերեկ աշխատում էինք, որպէսզի ձեզանից ոչ մէկի վրայ ծանրութիւն չլինէինք եւ Աստծու աւետարանը քարոզում էինք ձեզ։ Դուք ինքներդ վկայ էք, վկայ է նաեւ Աստուած, թէ ինչպիսի սրբութեամբ, արդարութեամբ ու անարատութեամբ եղանք ձեր հաւատացեալներիդ հանդէպ։ Ինչպես գիտեք, ձեզանից ամէն մէկին, ինչպես հայրը իր զաւակներին, յորդորում եւ մխիթարում էինք ու աղաչում, որ ընթանաք, ինչպես որ վայել է Աստծուն, որ ձեզ կանչեց իր արքայութեանն ու փառքին։ Թեսաղոնիկեցիների հաւատի վկայութիւնը։ Դրա համար էլ մենք Աստծուն անդադար գոհութիւն ենք յայտնում, որ դուք Աստծու քարոզութեան խօսքը մեզանից ստանալով ընդունեցիք ոչ որպես մարդկանց խօսք, այլ ինչպես ճշմարիտ է, որպես Աստծու խօսք, որը եւ ներգործում է ձեր հաւատացեալներիդ մէջ։ Եղբայրներ, դուք նմանուեցիք Աստծու այն եկեղեցիներին, որ Հրէաստանում են Քրիստոս Յիսուսով, որովհետեւ դուք էլ ձեր հայրենակիցներից նոյնը կրեցիք, ինչպես որ նրանք էլ Հրեաներից, որոնք Տէր Յիսուսին ու մարգարէներին սպանեցին, նաեւ մեզ հալածեցին ու Աստծուն անհաճոյ եղան եւ բոլոր մարդկանց թշնամի դարձան, մեզ արգելում են հեթանոսներին քարոզել, որպէսզի իրենք փրկուեն եւ շարունակ իրենց մեղքերի չափն են լրացնում, բայց նրանց վրայ է հասել բարկութիւնը մինչեւ վերջ։ Պողոսի փափաքը վերադառնալու Թեսաղոնիկէ։ Իսկ մենք, եղբայրներ, թէեւ առ ժամանակ ձեզանից բաժանուած մնացինք, հեռու աչքից եւ ոչ սրտից, սակայն առաւել եւս շտապեցինք ձեր երեսը տեսնելու մեծ փափաքով։ Դրա համար ես, Պողոսս, մի երկու անգամ կամեցայ ձեզ մօտ գալ, բայց Սատանան մեզ խոչընդոտեց։ Արդարեւ, ո՞վ է մեր յոյսը կամ ուրախութիւնը կամ պարծանքի պսակը, եթէ ոչ դուք Տիրոջմով, մեր Տէր Յիսուս Քրիստոսի առաջ, նրա գալստեան ժամանակ։ Դուք էք մեր փառքը եւ ուրախութիւնը։